Մարիամ Մանուկյանն եմ, ապրում եմ Իսպանիայում, Բարսելոնայում եւ մասնակցում եմ Կայլեբիտան ծրագրում։ Բարև ձեզ, Իմոն Սերապյան Հովանես է, ես ապրում եմ Ֆրանսիայում, Լիոն քաղաքում ու շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ Կայլեբիտան ծրագրին։ Իսպանիա, Ֆրանսիա, Բեյրութ, Ռուսաստան, աշխարի 25 պետություններից այս ամառ Հայաստան են եկել 13-ից 21 տարեկան 400 սփյուռքահայ պատանիներու երիտասարդներ, մասնակիցը լինելու սփյուռքի նախարարության ուսումնաճանաչողական Կայլեբիտուն ծրագրին։ Օգոստոսի 10-ից մասնակիցները վայելում են հայրենի հողում գտնվելու բերկրանքը, բարելավում հայրենիի իմացությունը, ճանաչում Հայաստանն ու հայի պատմությունը։ Մենք նախկին ծրագրերը միավորման արդյունքում ստացանք Կայլեբիտուն ծրագիրը։ Նախկինում ունենք Արիտուն և Սփյուռք ամառային դպրոց։ Աշխույժ, եռանդուն ու հետաքրքրասեր երիտասարդների համար յուրաքանչյուր օրը լի է բացահայտումներով ու հիշարժանակ ընթերցումներով։ Այցելություններ Հայաստանի պատմամշակութային վայրեր, առաջատար ուսումնական, ստեղծարար և տեխնոլոգիական կենտրոններ, հանդիպումներ նախարարների, պետական պաշտոնյաների և մշակութային գործիչների հետ։ Օրերս ծրագրի մասնակիցները հյուրընկալվեցին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, այնուհետև պաշտպանության նախարարությունում։ Կայլեբիտունը բացառիկ հնարավորություն ընձեռեց հարցեր ուղղելու նախարար Դավիթ Տոնոյանին և ծանոթանալու Հայաստանի պաշտպանական կառույցի գործունեությանը։ Դուք գտնվում եք պաշտպանության նախարարությունում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավելի շուտ հայոց զինված ուժերի կառավարման կենտրոնը։ Այս պատանիներից և երիտասարդներից շատերն առաջին անգամ են Հայաստանում և մեզ հետ զրույցում անթաքույց հպարտությամբ ու հուզմունքով պատմեցին իրենց զգացումների մասին։ Որ գալիս եմ այստեղ, իմ հայրենի ես ավելի ազատ եմ զգում, այս ծրագրին մասնակցելու մոտիվացիոնը ճանաչել հայրենիքս, մշակույթները, ձեռք բերել նոր ընկերներ։ Գայել Թորոսյան, 17 տարեկան և եկած եմ Լիբանանեն։ Շատ ուրախ եմ, որ հայրենիքի մեջ եմ ես հիմա և միշտ ինչ փոքր էի, շատ երազած եմ, որ հայրենիք կամ և տեսնեմ Հայաստանը ինչպես է և շատ մեծ երազած եմ ինչպես կրնալ ամեն մեկ տեղը, շատ նկարներ տեսած եմ մնաք Սարդարաբադին և այլն և բոլորը, որ կացինք Կայլեբիտուն ծրագրով, շատ աղոր էր և շատ ուրախ էի, որ ներկա էի։ Բավական հայերեն արդեն խոսած են և ես, որ արև մտա հայերեն խոսիմ, արդեն ասա 15 օրվա մեջ կրծա արևելա հայերեն կոնե քիչմա մի քանի բառեր գիտնալ, անշուշտ որ անձը, որ հայերենն էլ չի գիտեր, վստահ եմ, որ շատ հայերեն բառեր կոնե սորվեցան։ Կայլեբիտունը յուրատեսակ կամուրջ է Հայաստանի և Սփյուռքի միջև։ Ծրագրի միջոցով հարյուրավոր պատանիներ ու երիտասարդներ արդեն իսկ առաջին քայլն են արել դեպի տուն։ Շատերը վստահ են, որ վերադառնալու են հայրենի բնորանու մասնակից տական կրթություն ստանալու եւ աշխատելու։ Ուզում եմ սովորել Հայաստանում ես, որովհետեւ Հայաստանում ավելի ինձ ազատ կզգամ սովորելու ժամանակ։ Իսկ ինչ մասնագիտություն եք դա դերասան, կինոյի եւ թատրոնի դերասան։ Թատրոնից հետո ես ուզում եմ կասերվատորիա ընդունել։ Երկում եք։ Իհարկե։ Հա, որտեղ։ Խմբում, Սուրբ Գևորգ եկեղեցում, Վրաստանում հայկական եկեղեցում։ Շատ լավ։ Իսկ
Ըստ ձեզ ինչ է պետք սփյուռքահային հայն ու հայկականը պահպանելու, պրոպագանդելու համար։ Հայ լեզուն, հայ մշակույթը։ Եվ ինչքան էլ որ մենք հայրը լինենք միասին, այդքան որ էլ պրոպագանդան, ասենց ասած, ավելի հզոր կերպ։ Արվեստասեր, ընթերցասեր, կատակասեր, նրանք տարբեր են, բայց բոլորին անշուշտ համախմբում է մեկ բան՝ հայն ու Հայաստանը։ Ես անունով Գայլ Լևիտ եմ։